Հայր մեզ արքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս և երկրի, ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողուք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չար է, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն, իմաստություն հոր Հիսուս, տուր ինձ իմաստությունս բարիս խորել և խոսել և գործել առաջի քո ամենայն ժամ, իչար խորհրդոցի բանից և ի գործոց փրկյազիս և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս ամեն։ Համեցեք։ Ես այ հեղենիկում նոր եկեղեցի կա, հա, կառուցված։ Այո։ Ինքը ճիշտ է, Արարատյան թեմի մեջ չի, բայց Հայրաղանին ընդեղ եմ տեղափոխել, չգիտեմ տեղյակ եք թե չէ։ Չգիտեմ, տեղյակ չեմ։ Լավ իրան երևի գրենք, չէ՞, մի բան։ Իսկ հնարավոր է եկեղեցում մի հայ սուրբ լինի, մենակ ոչ թե քահանա հետ։ Այո, ինչի՞ չէ։ Հնարավոր է։ Հա ոնց որ տաթևում է, չէ՞, կարծեմ ընդել է, տենց, հա։ Հա ում ճանաչում ես Հայրավանը։ Հայ սուրբ երիտասարդ։ Մի օր կգնանք կսանոց Նա, սկսենք։ Գործք առաքելոցի 16-րդ գլուխն ենք հասել։ Որտեղ որ նկարագրվում է Պողոս առաքյալի քարոզչական շրջագայությունը և նաև այդ շրջագայության ժամանակ Պողոս առաքյալի ձերբակալությունը։ Գիտեք, որ առաքյալները իրենց քարոզչության ընթացքում տարբեր անգամներ ու տարբեր առիթներով ենթարկվում էին հալածանքների, բայց անկախ ամեն ինչից, անկախ այդ բոլոր հալածանքներից իրենց առաքելությունը ավետարանի քարոզներ ու ավետարանի քարոզի այդ իրենց առաքելության մեջ միշտ դրսևորում էին բացառիկ քաջություն, իմաստություն, որովհետև ամենակարևոր պայմանը այն էր, որ մարդկանց հոգիներին ու սրտերին հասցնեին ավետարանական այն ճշմարտությունները, որոնք մարդուն պիտի առաջնորդեին փրկության։ Այս շատ կարևոր է, որովհետև ավետարանի քարոզը մենակ այնպես չէր, որ գեղեցիկ խոսենք և դա, ասենք, մարդիկ գնահատեն ու ասեն, թե ինչքան գեղեցիկ խոսք է, ինչքան իմաստուն միտք է և այլն և այլն։ Ավետարանի քարոզը հիմնական և ամենակարևոր նպատակն ունի Աստծո փառքը մարդկանց բացահայտելու, ոչ թե քարոզչի իմաստությունը։ Եվ հետաքրքիր է նաև այն, որ առաքյալների պարագային և բոլոր մեր եկեղեցու հայրերի պարագային, եթե ուշադրի լինեք, եթե հետևեք իրենց քարոզներին, կտեսնեք, որ իրենց մոտ այդ բացառիկ այդ իմաստությունը կար, աստվածային այդ շնորհը, այդ սերը, որ այդ մարդկանց լսելով դու բացահայտում ես Աստծուն, ոչ թե այդ մարդու գիտելիքները, այլ բացահայտում ես հենց Աստծո փառքը, բացահայտում ես Աստծուն եւ հաղորդակից ես դառնում աստվածային սիրուն եւ աստվածային շնորհներին։ Հետևաբար այս իմաստով այսօրվա մեր հանդիպումը վերնագրել ենք այսպես, որ Աստված միշտ մեզ հետ է։ Ու շատ կարևոր է, որ յուրաքանչյուր մարդ
իր հոգևոր կյանքի ընթացքում ինչ իրավիճակում էլ որ կհայտնվի, իրեն մեղավոր կզգա, իրեն ավելի փառավորված կզգա, գոհ կլինի կամ դժգոհ կլինի իր հոգևոր վիճակից, միշտ մարդը կարողանա այդ հստակ այդ ճշմարտությունը իր հոգու աչքերի առաջ այսպես լուսավորված պահի, որ անկախ ամեն ինչից Աստված միշտ մեզ հետ է, որովհետև այսօր գիտեք, որ անառակի կիրակին է և ինչ-որ կերպ մենք նաև անդրադարձ կանենք այսօրվա խորհրդին, բայց անառակ կիրակի ամենակարևոր այսպես շեշտադրումը, որին կարծում եմ, որ մենք պիտի ուշադրություն դարձնենք, այն է, որ եթե կարող է լինել այնպես, որ մարդու համար Աստված գոյություն չի ունենա, այսինքն մարդը կապրի իր կյանքը այնպես, որ ասես Աստված իր համար գոյություն չունի, որտեղ շատ հաճախ մենք հենց այդպես էլ վարվում ենք, ինչպես որ անառակ որդին, չէ, հորը ասեց տուր քո ունեցվածքի իմ բաժինը, ես գնամ վայելեմ կյանքը, այսինքն այլ կերպ եթե ձևակերպենք, կրտսեր որդին ուզում էր, որ հայրը շուտ մեռներ, ուղղակի ուզում էր ասել, որ հա ես գիտեմ, որ քո մեռնելուց հետո այդ ժառանգությունը ինձ է բաժին հասնել, այսինքն կեսը ինձ, կեսը ավակ եղբորս, բայց ես չեմ կարող սպասել, մինչև դու կմեռնես, քանի ես երիտասարդ եմ, ուզում եմ հիմա վայելել կյանքը, եւ հետեւաբար հորը ասում է տուր իմ ունեցվածքիդ իմ բաժինը, ես գնամ վայելեմ կյանքը, այսինքն հայրը կրտսեր որդին ըստ էության սպանեց իր հորը, հոգով սպանեց իր հորը, որտեւ հայրը խանգարում էր իրեն ապրել, վայելել կյանքը, նույն կերպ մենք ենք շատ հաճախ վարվում, մեզ շատ հաճախ կարծեք, թե Աստված խանգարում է ապրել, մենք ուզում ենք մեր կյանքը լիարժեք ապրել, մենք ուզում ենք անել այն ինչ որ ցանկանում ենք, բայց հետո հիշում ենք, որ ախր դա մեղք է, ախր սա այսպես է, ախր նա այնպես է, եւ կարծեք թե ստացվում է այնպես, որ Աստված մեզ խանգարում է ու մենք շատ հաճախ մեզ պահում ենք այնպես, որ ասես թե Աստված մեզ համար մեռել է, բայց ամենահետաքրքիրն է, որ Աստծո համար մենք երբեք չենք մեռնում, անկախ նրանից մենք ինչ վիճակում էլ լինենք, ինչքան ծայրահեղ թշվառության մեջ էլ հայտնված լինենք, միևնույն է, Աստված մեզ վերաբերվում է այնպես, ինչպես որ կվերաբերվեր յուրաքանչյուր սրբի, յուրաքանչյուր արդարի, այսինքն նույն սիրով, նույն համբերությամբ Աստված սպասում է մեր վերադարձին, այսինքն մեզ չի ջնջում ցուցակից, մինչև վերջ Աստված սպասում է մեզ, Աստծո համար մենք միշտ կանք, մենք միշտ գոյություն ունենք, եւ քանի կանք ու գոյություն ունենք, հետևաբար կա հնարավորություն նաև հետ դառնալու եւ Աստծո փառքին մասնակից լինելու։ Պողոս Արաքյալին անդրադառնալով եւ Պողոսի քարոզչության ամենակարևոր շեշտադրումը նաև հենց այս էր, որ մարդկանց գիտակցությանը հասներ այդ պարզ ճշմարտությունը, որ Աստված միշտ մեզ հետ է, անկախ նրանից մենք ինչպես ենք վերաբերվում Աստծուն, Աստված միշտ մեզ հետ է եւ մեր կյանքում Աստված միշտ ներկա է։ Հնարավոր է, որ մենք հոգևոր մեր կյանքի ընթացքում որոշակի այսպես ձևականություններ, ինչպես որ Պողոս Արաքյալը հիշում եք, ինչքան այսպես ձևական օրենքների դեմ պայքարեց, որ կարևոր չեն այդ օրենքները։ Ասենք Մովսիսական օրենքները հիշում եք, թլպատության օրենքը, որի դեմ պայքարում էր նաև Պողոս Արաքյալը։ Որ պետք չի այս օրենքներով կամ այս տեսակ կաղապարներով մարդկանց ճանապարհը փակել դեպի Աստված տանող։ Մարդը պետք է ազատ լինի, ազատ մեղքից, ազատ ինքն իրենից, իր եսի ցանկություններից, որպեսզի կարողանա հասկանալ այդ պարզ ճշմարտությունը, որ Աստված միշտ մեզ հետ է։ Մենք տեսականորեն գիտենք, որ Աստված ամենուր է, Աստված ամենակարող է, Աստված ամենազոր է, բայց որքանով մենք գործնականում մեր հոգևոր կյանքը կառուցում ենք այնպես, որ Աստված մեր կյանքում ներկա գտնվի։ Պողոս Արաքյալը եկավ հասավ Դերբե եւ Լյուստրա։ Առաջին հատվածում այս մասին է վկայում 16-րդ գլուխը, որտեղ որ Պողոս Արաքյալը հանդիպեց Լյուստրայում, հանդիպեց Տիմոթեոս անով մի աշակերտի, հավատացյալ կնոջ եւ հեթանոս հոր որդի։ Այսինքն հավատացյալ կին ասելով նկատի ունի հրյա։ Մայրը հրյա էր, հայրը հեթանոս։ Եվ Պողոսը ուզեց նրան իր հետ տանել, վերցնել իբրև իրեն օգնական եւ գործընկեր եւ թլպատեց
Տիմոթեոսին, որից հետո արդեն Տիմոթեոսը միշտ եղավ Պողոսին ուղեկից։ Այստեղ կարելի է զարմանալ գուցե առաջին հայացքից, թե ինչու Պողոս Առաքյալը թլպատեց Տիմոթեոսին, երբ որ ինքը շատ հաճախ թլպատության դեմ էր, բայց մի մոռացեք, որ այստեղ խոսքը հրեայի մասին է։ Պողոս Առաքյալը ավելի շատ հակադրվում էր նրան, որ հեթանոսներին էին առաջարկում թլպատվել, հետո նոր մկրտվել, բայց այս դեպքում Տիմոթեոսը հրեա էր եւ Պողոս Առաքյալը երբեք չէր ասել, որ հրեաներին պետք չի թլպատել։ Այսինքն ինքը դա արեց նաեւ հրեաների համար գայթակղություն չդառնալու նպատակով։ Եվ նաև իդեմս Տիմոթեոսի Պողոս Առաքյալը փնտրում էր փոխարինող, ով կփոխարիներ Մարկոսին։ Հիշում եք Մարկոս Ավետարանիչը, որը մինչև այդ Պողոսի Բարնաբասին եւ Պողոսին ուղեկից էր, հետո իրենց միջև գժտություն եղավ եւ Մարկոսը գնաց Բարնաբասի հետ եւ Պողոսը Մարկոսի փոխարեն վերցրեց Տիմոթեոսին իբրև իրեն աշակերտ եւ ուղեկից։ Հետագայում Տիմոթեոսի հետ նաեւ հաճ շարունակության մեջ Գործք առաքելոցի հեղինակը վկայում է, որ Պողոսը փորձեց գնալ Ասիա, որտեղ եւ պիտի Ասիայում Պողոսը քարոզեր Աստծո ավետարանը։ Բայց նաև հեղինակը Գործք առաքելոցի նշում է, որ ուր փորձեց գնալ, Սուրբ Հոգին արգելեց, թույլ չտվեց, որ Պողոսը գնա Ասիա։ Եվ ի վերջո Պողոս Առաքյալը տեսիլք տեսավ, որտեղ որ տեսիլքով Պողոս Առաքյալին հայտնվում է մի մակեդոնացի մի մարդ եւ ասում. «Անցիր Մակեդոնիա, օգնիր մեզ», եւ երբ այդ տեսիլքը տեսավ, իսկույն կամեցանք առաջ գնալ դեպի Մակեդոնիա։ Նայեք, հետաքրքիր բան է տեղի ունենում։ Պողոս Առաքյալը կարծեք թե փորձում է, ուզում է գնալ քարոզչության, Ասիա, դեպի Ասիա, ասիական այդպես քաղաքներ ու նահանգներ ու անընդհատ արգելքներ։ Երբ որ այստեղ նշվում է, որ Սուրբ Հոգին արգելեց, այդ այնպես չի, որ ինչ որ այսպես երկնքից ձայն լսվեց եւ ասեց, որ չէ, այստեղ մի գնա։ Ինչ որ խոչընդոտներ եղան։ Ենթադրել կարելի է, որ այստեղ խոչընդոտները հիմնականում Պողոսի հետ կապված առողջական էին։ Պողոս Առաքյալը հիշում եք եւ ինքն էլ նաեւ վկայում է, որ ինքը ուներ առողջական խնդիրներ, որ այս դեպքում գուցե եւ այդ առողջական խնդիրները արգելք դարձան, որպեսզի Պողոս Առաքյալը ավելի այսպես հեռու շրջագայության գնա, հասնի մինչև Ասիա եւ նաեւ այս հատվածում, վերջին հատվածում Գործք առաքելոցի հեղինակը արդեն խոսում է նաև առաջին դեմքով, ասում է եւ երբ այդ տեսիլքը տեսավ, իսկույն կամեցանք առաջ գնալ դեպի Մակեդոնիա։ Մինչև այդ պատմում էր երրորդ դեմքով, որ Պողոս այսպես էր անում, այսպես էր, ուզում էր գնալ այսինչ տեղը, նրան արգելվեց եւ այլն, եւ վերջին հատվածում արդեն այստեղ մենք հանկարծ հանդիպում ենք մենք ձևակերպման, այսինքն եթե հաշվի առնենք, որ Ղուկասը բժիշկ էր եւ Ղուկասն է այս Գործք առաքելոցի հեղինակը, հավանաբար որպես բժիշկ Ղուկասը օգնության է հասել Պողոս Առաքյալին, նաեւ իր առողջական կարիքները հոգալու եւ նրան որոշակի բժշկական օգնություն ցուցաբերելու համար։ Հետաքրքիր է նաեւ շարունակությունը, որտեղ որ երբ որ գալիս են Մակեդոնիա, Մակեդոնիայում գալիս են քարոզելու եւ այստեղ 3 հիմնական քաղաքների անունները հնչում այս հատվածում, Թեսաղոնիկ են, Փիլիպ են, Թեսաղոնիկ եւ Փիլիպ քաղաքները եւ Տրովադա քաղաքը, որտեղ որ հիմնականում Պողոս Առաքյալը քարոզեց։ Նայեք, Տրովադան ամբողջական ձևակերպմով նաև հայտնի էսպես, Տրովադա Մակեդոնացու անունով է, հենց Ալեքսանդր Մակեդոնացու անունով է, հայտնի, Փիլիպեն այս քաղաքը, որը շրջակայքում է, իրար մոտ քաղաքներ են, Փիլիպեն, Տրովադան և Թեսաղոնիկ են, Փիլիպեն կոչված է այսպես,
ի պատիվ Ալեքսանդր Մակեդոնացու հոր, Թեսաղոնիկ են ի պատիվ Ալեքսանդր Մակեդոնացու քրոջ։ Այսինքն այս շրջանը Մակեդոնիայի այս հատվածը իդեմս այս երեք քաղաքների շնչում էր մակեդոնացու շնչով, մի տեսակ այնտեղ մակեդոնացու ներկայությունն էր ավելի շատ ընդգծվող, ասենք այս այն հատվածներ աշխարհագրական առումով, որտեղ մակեդոնացու անունը հաճախ էր հիշվում եւ հիշատակվում։ Իսկ ով էր մակեդոնացին, կարծում եմ գիտեք, այստեղ պատմության անցնելու կարիք չկա, բայց ընդգծենք, որ մակեդոնացին այն աշխարհակալն էր, ով փորձեց արևելքն ու արևելքը միավորել մեկ մշակույթի ներքո եւ համախմբել, ստեղծել մեկ հզոր կայսրություն, որտեղ որ կհամախմբվեն բոլոր մարդիկ մեկ մշակույթի ներքո։ Այսօրվա նույն գլոբալիստական շարժման դրսևորումն է։ Իմիջայլոց մենք այսօր շատ այսպես բացասական կարծիք կամ վերաբերմունք ունենք գլոբալիզացիայի հանդեպ, բայց պետք է ընդունենք իր բոլոր բացասական ու դրական կողմերով գլոբալիզացիան դա բնական շարժում է աշխարհում, երբ որ եղել են կայսրություններ, փորձել են այդ կայսրությունները նաև գլոբալիստական, այսպես քաղաքականություն վարել, իրենց մշակույթը, կրոնը, ավանդույթները տարածել, որի շուրջ կհամախմբեն տարբեր ազգերի մարդկանց։ Դա շատ բնական process է, լավ է թե վատ է, սա հարցի մյուս կողմն է։ Հիմա նույն հռոմեական կայսրությունը այդ նույն բանն է անում, այսօր էլ Եվրոպան, աշխարհը նույն բան, աշխարհում այս նույն process-ը կա։ Հիմա Ալեքսանդր Մակեդոնացին ուզեցավ փոխաբերական իմաստով եթե նայելու լինենք, Պողոս Առաքյալն էլ ցանկացավ Քրիստոսի անվան շուրջ համախմբել ամբողջ աշխարհի մարդկությանը։ Այսինքն մակեդոնացու հետ համեմատությունը այստեղ այս մասով կարելի է ավելի շատ ընդգծել, որ եթե նա ուզում էր ամբողջ աշխարհը միավորել մեկ մշակույթի ներքո, մեկ կայսրության եւ մեկ իշխանության եւ մեկ մշակույթի ներքո, Պողոս Առաքյալի քարոզչությունը նպատակ ուներ համախմբելու մարդկանց Քրիստոսի անվան շուրջ։ Մակեդոնիայում հանդես է գալիս մի կին Լյուստրայում Լիդիա անունով, ով լսելով Պողոս Առաքյալի քարոզը դարձի է գալիս եւ ամբողջ ընտանիքով մկրտվում է։ Սովորաբար այստեղ վկայվում է, որ ասում է գնացին գետի ափին, սովորաբար Տրովադայում չկային հրեական ժողովարաններ, կային գետերի ափերին աղոթարաններ, որտեղ մարդիկ հավաքվում էին աղոթքի, եւ նաեւ այստեղ վկայում է Գործք Առաքելոցի հեղինակը, որ գնացին այդ աղոթարաններից մեկում քարոզելու, որտեղ որ Լիդիան լսեց Պողոս Առաքյալ, ով հարուստ ընտանիքի անդամ էր, ասում է Աստվածավախ մի կին էր, ծիրանի զգեստներ վաճառող, այսինքն սա վկայում է, որ Լյուսան հարուստ ընտանիքից էր, վաճառական էր եւ հարուստ ընտանիքից էր եւ նա դարձի է գալիս եւ ընդունում քրիստոնեությունը մկրտվելով ինքը եւ իր ամբողջ ընտանիքը։ Եվ Լիդիան, այստեղ նաեւ հետաքրքիր վկայություն կա, որ մկրտվեց, ասում է Պողոս Առաքյալին հրավիրեց իր տուն։ Մի տեսակ շեշտադրումը նաև այնպես է, որ մի տեսակ ստիպելով, լավ իմաստով ստիպելով, այսինքն մարդը հենց մկրտվեց անմիջապես իր քրիստոնեական հավատքի գործը դրսևորեց։ Հյուրընկալությունը, հյուրասիրությունը քրիստոնեական բարձր արժեք է, շատ կարևոր արժեք է հյուրասիրությունը, լայն իմաստով։ Հիմա հյուրասիրություն ասելով մենք միայն նկատի չունենք, որ ինչ-որ մեկին մեր տուն հրավիրենք։ Այսինքն հյուրասիրություն իր ամբողջական ու լայն իմաստով նկատի առնում են, որ դու դիմացինին ընդունում ես այնպիսին, ինչպիսին որ կա։ Եթե օգնության կարիք ունի, օգնության ձեռք ես մեկնում, հանգրվանում է այդ մարդը քո տուն, այսինքն մենք այսօր ում ենք շատ հաճախ հյուր հրավիրում, այն մարդուն ումից ակնկալում ենք, որ ինքն էլ մեզ պետք է հրավիրի կամ ինչ որ ակնկալիք ունենք այդ մարդուց։ Այսօր մանավանդ այսօրվա իր մեր կյանքի իրականությունը այնպիսին է, որ նույնիսկ շատ հաճախ ես այսպես ականջիս ծայրով լսում եմ մարդկանց խոսակցությունները, որ այսինչ մարդը եկավ մեր տուն, մենք վախեցանք ընդունենք, բա որ գող լինի, բա որ այսպիսին լինի, բա որ այնպիսին լինի։ Գիտեք,
Ես կարող եմ հասկանալ, որ այո, կարող են այդպիսի մարդիկ հանդիպել մեզ, եւ մենք վախենանք մեր տուն ընդունենք այդ մարդուն, ոչ թե մեզանից, այլ մեր տանը, ասենք, կան երեխաներ, կան անչափահաս մարդիկ, որոնց կարող են եւ վնաս հասնել եւ այլն եւ այլն։ Բայց գիտեք, սա մեծ հաշվով ընդհանուր առմամբ արդարացումներ են։ Եթե չենք ընդունում որևէ մեկին մեր տուն, եկեք չարթարանանք։ Ուղղակի, լավ, չընդունեցինք, բայց արդարանալը արդեն ընդգծում է, որ մենք ինչ-որ տեղ ունենք խնդիր։ Մենք չընդունեցինք, բայց մեր խիղճը նաև տանջում է, բայց մենք փորձում ենք մեր խիղճը հանգստացնելու համար արդարանալ, որ ախր այսօր չարությունը շատացել է, մարդիկ, չգիտեմ, վտանգավոր են դարձել եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց ուզենք թե չուզենք, քրիստոնեական կենցաղավարության մեջ, քրիստոնեական բարոյականության մեջ հյուրընկալությունը բարձրագույն արժեքներից մեկն է։ Եվ շատ կարևոր է։ Գիտեք, հիշում եք, ես էլի առիթներ եղել է ասելու, որ մենք այն ինչում դիմացինին մեղադրում ենք, իրականում դա մեր մեջ է։ Այսինքն, երբ որ մենք դիմացինի մեջ տեսնում ենք վտանգ, որը որ թվացյալ է, իրականում այդ մեր մտավախություններն են եւ մեր հորինած այդ դրսևորումներն են բացասական, որ փորձում ենք դիմացինի մեջ տեսնել, բայց եթե իրապես մարդը կա, օրինակ ասենք նույն ձևով այսօր մենք խոսում ենք շատ հաճախ, ես լսում եմ այսպիսի երկխոսություն, որ այսինչ մարդը ինձանից օգնություն խնդրեց, բայց ես գիտեմ, որ ինքը դրա կարիքը չունի, դա գործ է եւ այլն եւ այլն։ Այսօրվա ամենաշատ տարածված եւ շակերտներով լուծում չգտնող հարցերից մեկն է։ Մուրասկանին փող տանք թե չտանք, դրանով մենք իրեն օգնում ենք թե վնասում ենք եւ այլն եւ այլն։ Գիտեք, մարդը ձեր աչքի առաջ վատ է։ Մարդը կարիք ունի։ Հիմա նստենք, որոշենք այս մարդը ինչու է վիճակում, փոխարենը որ նախ եկեք օգնենք այդ մարդուն, հետո հասկանանք այդ մարդուն ուրիշ ինչ կարող ենք անել կամ ինչ կերպ օգնենք, որ ինքը այդ վիճակից դուրս գա եւ մուրասկանությամբ չզբաղվի։ Սա հարցի մյուս կողմն է։ Բայց եթե չեք օգնում, մի արդարացեք։ Միշտ ես անընդհատ բարկանում եմ ու անհասկանալի է ինձ համար այդ արդարացումները։ Ես ոչ մեկին չեմ դատում, եթե մարդը որոշել չի ուզում ինչ-որ մեկին օգնի, ես չեմ իր դատավորը։ Որևէ մեկը այդ մարդու դատավորը չի, չեք ուզում, մի օգնեք։ Դա ձեր յուրաքանչյուրի որոշումն է։ Բայց այդ արդարանալը արդեն մի տեսակ հունից հանում է մարդուն։ Մի արեք դա ավելի վատ է, դա ավելի վատ է, քան թե այնի, որ դուք չօգնեցիք այդ մարդուն, շատ ավելի վատ է դա։ Հետևաբար նույնը այս պարագային, հիմա, եթե մենք իրապես կարողանանք մարդկանց նայել ավելի պարզ հայացքով, պատկերը բոլորովին ուրիշ կլինի, ինչ է, նախկինում չար մարդիկ չկային, նախկինում այդ գողերն ու ավազակները չկային, միշտ էլ եղել են։ Այնպես որ այդ արդարացում չէ։ Հետևաբար Լիդիայի օրինակը այստեղ հատուկ ընդգծելու արժանի է հենց այն իմաստով, որ մարդը ընդունեց քրիստոնեությունը եւ գործնականում այդ քրիստոնեական հավատքը կիրառեց իր կյանքի ընթացքում։ Շարունակության մեջ նկարագրվում է մեկ ուրիշ դրվագ, մեկ ուրիշ պատմություն, թե ինչպես Պողոսը մի գուշակություններով զբաղվող կնոջ միջից հանեց դևը։ Մի կին կար այդ քաղաքում, որին մի հարցուկ ոգի էր բռնել, վկայում է գործ Կարակելոցը, եւ այս գուշակը անընդհատ ընկնում էր Պողոսի եւ Պողոս Արաքյալի հետևից, որտեղ որ Պողոս Արաքյալը գնում էր, նրա հետևից բացականչում էր, որ այս մարդիկ բարձրյալ Աստծո ծառաներ են, որ ձեզ պատմում են փրկության ճանապարհի մասին։ Անընդհատ այս կինը Պողոսի հետևից այս բացականչությունն է անում եւ մի օր Պողոսը զայրանալով դառնում է եւ այս կնոջը դիմելով հրամայում է, որ պիղծ ոգի դուրս արի այս կնոջ միջից եւ այս կինը ազատվում է պիղծ ոգուց եւ բնականաբար նաեւ այդ ճակերտավոր գուշակության շնորհից է զրկվում։ Եվ բայց այս կինը ուներ տերեր, մարդիկ ովքեր որ այս կնոջը օգտագործում էին եւ գումար վաստակում։ Հիմա այս կնոջ տերերը, այս հոգեհարցուկի տերերը բարկանում են Պողոսի վրա, որ իրանց հացից կտրեց, որ այսպես այս կնոջը բուժեց։ Նախ ինչի Պողոս Արաքյալը այդպես բացահայտ դա արեց, որ տեսեք, այս կինը լինելով
գուշակ, կախարդ փառաբանում էր Պողոս առաքյալին, այսինքն Աստծո առաքյալներին։ Կողքից լսողը պիտի մտածեր, որ այս կինը ու այս առաքյալները, որոնք ավետարան էին քարոզում, նույն հարթության վրա են, այսինքն նույն զորության կրողն են, այսինքն բախտագուշակ, այսօր էլ չէ, ինչքան կան բախտագուշակներ, ոչ թե ինչքան կան, բոլորը, ովքեր որ կան, Աստծո անունով են հանդես գալիս։ Երբեմն նույնիսկ լինում է այնպես, որ մարդիկ, ովքեր որ մոլորված գնում են իրենց դռները, ուղարկում են եկեղեցիներ հոգևորականներ մոտ, գնացեք ես ինչ հոգևորականից ես ինչ բան ուզեք, գնացեք ես ինչ եկեղեցի օրտնված ջուր, այսինքն փորձում են իրենց զորությունը կապել եկեղեցու եւ Աստծո հետ։ Իրականում դա մարդկանց խաբելու մի ձև է։ Հիմա Պողոս առաքյալը բացահայտորեն այս կնոջ միջից հանեց դևին, ցույց տալու, որ այս կնոջ զորությունը ոչ մի կապ չունի այն զորության հետ, որը մենք ենք փոխանցում ձեզ, այսինքն աստվածային զորության հետ։ Իսկ այս կնոջ տերերը հասկանալով, որ իրենք հացից կտրվեցին, իրենց վաստակից հրահրեցին մարդկանց Պողոսի դեմ եւ արդյունքում Պողոսին եւ Շիղային բանտարկեցին։ Եվ Պողոսն ու Շիղան բանտում աղոթքի մեջ էին ու եղավ այնպիսի մի հրաշք, որ բանտի դռները ինքն իրան բացվեցին, կապանքները քանդվեցին, բայց Պողոսն ու Շիղան բանտից դուրս չեկան։ Բանտապետը գալիս տեսնում է դռները բաց, մտածում է, որ բանտարկյալները փախել են եւ փորձում է ինքնասպանություն գործել, մտածելով, որ իրեն էր վստահված այս մարդկանց հսկողությունը, բայց այս մարդիկ փախել են եւ բնականաբար ղեկավարությունը իրեն կպատժի։ Բայց Պողոսը տեսնելով, որ փորձում է բանտապետը ինքնասպանություն գործել, ձայն է տալիս խցից, ասելով, որ մենք այստեղ ենք։ Ինքդ քեզ մի վնասիր, մենք չենք փախչել, մենք այստեղ ենք։ Բանտապետը այս տեսնելով զարմանում է եւ Պողոսին հրավիրում է, կանչում է Շիղայի հետ իր տուն, լողացնում, հյուրասիրում, նաեւ նրա քարոզը լսում, դարձի գալիս, դառնում քրիստոնյա։ Եվ այս մասին, երբ որ քաղաքի ղեկավարությունը իմանում են, որոշում են, որ Պողոսին եւ Շիղային բաց թողնեն։ Այս հրաշքին նաև ականատես լինելով բանտապետին ուղարկում են ասելով, որ գնա այսպես անաղմուկ այդ մարդկանց ազատիր բանտից։ Պողոսն ու Շիղան ասում են, որ ոչ, մեզ հրապարակայնորեն բանտարկել տվեցիր, հիմա պիտի հրապարակայնորեն դու մեզ ներում շնորհես եւ ներողություն խնդրելով ազատ արձակես։ Սա էր պահանջը Պողոս առաքյալի։ Տեսեք, այստեղ 3 կերպարներ կան, որոնց որ մենք հանդիպում ենք։ Լիդիան, ով հարուստ խավից էր, հոգեհարցուկ այս կինը, գուշակինը, որը ստորին խավից էր, եւ բանտապետը, որը միջին խավն էր ներկայացնում, փոխաբերական իմաստով։ Այսինքն Պողոս առաքյալի եւ առհասարակ քրիստոնեական քարոզը հասարակության բոլոր խավերի համար են։ Սա է նաեւ վկայում Գործ Առաքելոցի հեղինակի այս շեշտադրումը, նաեւ այս պատմություններին անդրադառնալիս։ Եվ այստեղ շատ կարևոր է Պողոս առաքյալի կերպարը եւ Պողոս առաքյալի օրինակը յուրաքանչյուրիս համար։ Այն որ Պողոս առաքյալը բանտում էր, բայց այդ բանտարկությունը նրան չէր կաշկանդում, որովհետև Պողոս առաքյալը Քրիստոսով ազատ էր եւ բանտում թեկուզ շարունակում էր աղոթքը, շարունակում էր փառաբանել Աստծուն եւ գիտեք շատ པարզ օրինակ է եւ այսօր երբ որ մենք լսում ենք այս պատմությունը, մտածում ենք դե բնական է, ինչ պիտի անեին առաքյալները, բա իրենք չքարոզեին, իրենք չաղոթեին, ինչ կապ ունի դժվարությունների եւ այլն։ Բայց եկեք հասկանանք, որ այսօր մենք այդպես չենք վարվում։ Երբ որ մենք մի քիչ դժվարությունների ու նեղությունների մեջ ենք, բանտում էլ չենք։ Մի փոքր դժվարություններ, նեղություններ, մենք չենք աղոթում։ Մենք բողոքում ենք ընդամենը, ինչի է կյանքը այսպես դաժան։ Այսօր մանավանդ, այսօրվա մեր կյանքի, այսօրվա մեր իրականության մեջ, ինչքան են մարդիկ հարցնում, բա ինչ է լինելու մեր վերջը։ Անկեղծ ասած, սա ինձ համար ամենաանցանկալի հարցն է այսօր, որին որ ես պատմի, որտեվ այդ հարցին ես չգիտեմ պատասխանը։ Այսօր մանավանդ այսօրվա իրավիճակը հաշվի առնելով,
մարդիկ մեզ շատ են հարցնում, ինձ շատ են հարցնում, ինչա լինելու մեր վերջը Տեր Հայր։ Այս այն եզակի հարցերից է, որին ես չեմ ուզում պատասխանեմ, ոչ թե որ գիտեմ ու չեմ պատասխանում, որտեղ չգիտեմ ինչ պիտի անենք կամ ինչա լինելու, ես գիտեմ ինձ համար ինչ եմ ես անելու։ Հետևաբար ամեն մարդ թող պատասխանատվություն վերցնի եւ անի այն ինչ որ ինքը ճիշտ է համարում։ Ոչինչ թող սխալվի, բայց պատասխանատվություն վերցնի։ Այսօր մեծագույն խնդիրը մեր, որ այսօր ունենք հարցեր ու չունենք պատասխաններ, միակ պատճառը նա է, ոչ թե որ մեր խելքը չի աշխատում, կամ ոչ թե որ մենք չենք տեսնում ավելին, որոշենք պատասխանատվություն ուղղակի պատրաստ չենք վերցնելու։ Երբ որ մենք պատրաստ լինենք պատասխանատվություն, իբր թե մենք մտահոգված մեր երկրի վիճակով, մեր իրականությամբ, մեր դարդուցավերով շատ այսպես մտահոգենք, բայց այդ մտահոգությունը ոչ մի բանի պետք չի, եթե դու պատասխանատվություն չես կարող վերցնել, թեկուզ մի փոքր ինչ որ մի բան անելու։ Հետևաբար այդ հարցը տալուց առաջ եկեք պատասխանատվություն վերցնենք, իսկ մեր կյանքում մի քիչ նեղություններ, մի քիչ դժվարություններ մենք չենք աղոթում։ Մենք մտածում ենք Աստված լքեց մեզ, մենք մտածում ենք Աստված մեզ թողեց եւ այլն եւ այլն։ Բայց մենք նորից պիտի միշտ հիշենք, որ Աստված միշտ մեզ հետ է, Աստված մեզ չի լքում։ Աստված կարող է մեզ համար մեռնել, բայց մենք Աստծո համար մեռած չենք։ Աստված կարող է մեռնել, որտեղ ինքը հետո հարություն է առնում։ Որտեղ մահը Աստծո վրա իշխանություն չունի։ Եվ մյուս կողմից մենք այնքան անզգամ ենք, որ մենք կարող ենք Աստծուց հեռանալ, ինչպես անարակ որդին իր հորից հեռացավ։ Ուստի գրեք ազատությունը քրիստոնեական կյանքի ամենակարևոր արժեքներից մեկն է։ Կապ չունի դու բանտի մեջ ես, դժվարությունների մեջ ես, նեղությունների մեջ ես, որևէ կերպ այդ նշանակություն չունի, եթե դու ուզում ես Աստծուն տեսնես քո կյանքում, եթե դու սիրում ես Աստծուն, եթե դու ուզում ես Աստծո հետ լինել, այստեղ է իրական ազատությունը։ Եվ Պողոս Առաքյալի հենց այդ օրինակը, այդ ազատության դրսևորումն է, շատ գեղեցիկ է այս կերպարը կամ այս կեցվածքը եւ օրինակելի յուրաքանչյուրիս համար։ Մյուս կարևոր հանգամանքը, որ Պողոս Առաքյալի օրինակի մեջ տեսնում ենք, անհիշաչարությունն է։ Ասեք բանտապետին գնում է տուն, բանտապետին քարոզում է եւ անում է ամեն բան, որ այս մարդը փրկվի։ Այն դեպքում եւ այս մարդը իրեն բանտարկել էր եւ բանտում պահում էր։ Այսինքն հիշաչար չգտնվեց Պողոս Առաքյալը, տվեց հնարավորություն այս մարդուն էլ ազատ լինելու եւ ազատվելու մեղքերից ու չարի կապանքներից։ Եվ մյուս հանգամանքը Պողոս Առաքյալի օրինակի մեջ արժանապատվություններ, այն որ ասում է եկան ասեցին դուրս, ասես չէ, մինչև չգաք հրապարակայնորեն ներողություն չխնդրեք ու թաքուն եք ուզում ինձ ազատ արձակեք, երբ որ հասկացաք, որ ինձ սխալ եք բանտարկել։ Հրապարակայնորեն խայտարականելով բերեցիք, բանտարկեցիք, հիմա ասում եք ծածուկ դուրս անել, չէ, այդպես չի լինի։ Հրապարակայնորեն պետք է ներողություն խնդրեք։ Սա էլ արժանապատվության դրսևորում է, ինչը նույնպես քրիստոնեական մեծագույն արժեք է, բայց այս արժանապատվությունը ունենալու համար պետք է ազատ լինել։ Ազատ ինքդ քեզանից, ազատ վախերից, ազատ ցնոտիապաշտությունից, ազատ ամեն տեսակ կապանքներից, որոնք որ խանգարում են մեզ ապրել։ Որտեղ քրիստոնյան հենց այդ արժանապատիվ քաղաքացին է երկնքի արքայության եւ առհասարակ քաղաքացին է իր հասարակության, իր երկրի։ Առանց արժանապատվության չկա քրիստոնեություն։ Արժանապատվության դրսևորումը այդ հոխորտալը չէ։ Արժանապատվության դրսևորումը, որ ես գիտեմ իմ հանգամանքը, ես գիտեմ, որ ես Աստծո ծառան եմ եւ Աստծո ծառան չի կարող անարգված լինել։ Երբ որ մարդը թույլ չի տալիս, որ եւ իր քարոզը, իր օրինակը, իր խոսքը անարգվի եւ երկրորդվի։ Այս շատ կարեւոր է։ Որովհետև շատ հաճախ մարդիկ կարծում են, որ քրիստոնեությունը այդ արժանապատվության հետ կապ չունի, պետք է դու խոնարհ լինես, անընդհատ գլխիդ հարվածեն ու դու պիտի ձայն չհանես, ոչ դա խոնարհություն չի։ Դա խոնարհություն չի։ Եթե մենք հավատում ենք Քրիստոսին, եթե մենք խաչը կրում ենք, այդ խաչը պետք է արժանապատվորեն կրենք, համարձակությամբ։ Եթե մենք այդ ճշմարտության կրողն ենք, այդ ճշմարտությանը պիտի ծառայենք, որ
որ մեղավոր լինենք, ինչքան էլ մեզ մեղավորը զգան, բայց այդ խաչը պետք է պատվով կրենք։ Քրիստոնյան պիտի լինի առաջամարտիկ ամենտեղ պատասխանատվություն վերցնի, չվախենա պայքարելուց, հանուն արդարության, հանուն ճշմարտության, ես չեմ ասում տեղի անտեղի գնաս ընկնես խնդիրների մեջ ու ասես ես քրիստոնյա եմ, ես քաջ եմ, դրա մասին չի խոսքը։ Բայց ճիշտ ապրելը, շիտակ ապրելը, պարզ ապրելը ենթադրում է արժանապատվություն։ Մարդը պիտի կարողանա ինքը իրեն սիրել ոչ թե ասելով ինչ լավն եմ ես, ինչ գեղեցիկ եմ ես կամ ինչ խելացի եմ ես, այլ ինքը իր մեջ սիրի Աստծո պատկերը, որով ինքը ստեղծված է, չէ՞ որ ամեն մեկս մեր մեջ ունենք Աստծո պատկերը։ Դրանից մեծագույն արժեք որևէ մարդ չունի։ Իսկ այդ պատկերը մենք պետք է արժանապատվորեն կրենք։ Ինչքան մենք ունենք փոխաբերական իմաստով այդ նմանա նրան, երբ որ որևէ սրբապատկեր ժամանակի ընթացքում խամրում է եւ փոշի է նստում վրա։ Պատկերը խամրում է, չէ, չի երևում։ Հիմա նույնը մեր կյանքն է։ Ժամանակի ընթացքում մենք այնպես ենք ապրում, որ այդ մեղքի փոշին, փորձությունները, կյանքը, դժվարությունը, այդ մեր Աստծո պատկերի վրա ստվեր են գցում, խամրում է այդ պատկերը։ Մեր արածը ինչ է։ Մենք պիտի կարողանանք վերականգնենք այդ պատկերը։ Այն որ նկարը ռեստավրացիայի են ենթարկվել, նույն բանը պետք է մենք անենք։ Փայլի այդ պատկերը։ Ես մի օր նման մի պատմության ականատես եղա, երբ որ եկեղեցի գնացինք Հայաստանից դուրս, որտեղ շատ սրբապատկերներ կային այդ եկեղեցում, հավաքված ու պատմեցին, որ այդ բոլոր սրբապատկերները պատերազմից համաշխարհային, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, այսպես տարբեր տեղերից հավաքել են այդ եկեղեցում։ Եվ ասում է բոլոր այդ սրբապատկերները սևացած, հազիվ այսպես նշմարվում էին պատկերները եւ այլն։ Եվ ասում է այդ գյուղում մի խուլ գյուղ էր։ Այդ գյուղում չկային մասնագետներ, գյուղացի ժողովուրդ են, հավաքել են, իրենք ռեստավրացիա անող չեն այդ պատկերները եւ այդպես բերեք կախել են եկեղեցում։ Ասում է հետաքրքիրն է, որ ժամանակի ընթացքում, տարիների ընթացքում այդ եկեղեցում անընդհատ աղոթքներ անելիս քիչ-քիչ այդ պատկերները բացվեցին ինքն իրեն։ Հիմա մեզ համար սա կարող է հեքիաթ, շատերի համար կարող է, մեզ համար չէ, շատերի համար կարող է հեքիաթ թվալ։ Ինձ համար կարևոր խորհուրդ է սա, որտեղ այդ աղոթքն է մաքրում մեր մեջ այդ պատկեր Աստծո։ Աղոթքն է այդ ռեստավրացիայի ենթարկում մեր հոգին, մեր մեջ եղած աստվածային պատկերը։ Շատ կարևոր է, որ մենք հասկանանք եւ այդ աղոթքով նաեւ ապրենք։ Հոգևոր մեր կյանքի ընթացքին դեպի Աստված ծանող ճանապարհները շատ տարբեր են։ Եվ այդ ճանապարհին ամեն մեկիս կյանքում Աստված տարբեր կերպ հայտնվում է։ Տարբեր կերպ, յուրաքանչյուրիս կյանքում Աստված տարբեր կերպ կարող է հայտնվել։ Այստեղ շատ կարևոր է, որ մենք պատրաստ լինենք Աստծո ներկայությունը մեր կյանքում բացահայտելու, Աստծուն տեսնելու եւ որովհետեւ Աստծուն տեսնելը մենակ նրա համար չէ, որ բարևես ու անցնես առաջ։ Աստծուն տեսնելը նշանակում է պահել Աստծուն, քո հոգում, քո սրտում, քո մտքում։ Ու իհարկե նաեւ մեզանից յուրաքանչյուրս ամեն կերպ ենք, տարբեր կերպ ենք բացահայտում Աստծուն։ Տարբեր մեր կյանքի տարբեր հանգրվաներում եւ տարբեր կերպ։ Բայց մի բան հստակ է։ Ինչքան էլ մոտեցումները տարբեր լինեն, մեկ բան ընդհանուր է բոլորիս համար։ Այդ քաջությունն է։ Քաջություն Աստծուն մեր կյանքում բացահայտելու։ Առանց այդ քաջությունը նաև ենթադրում է պատասխանատվություն, արժանապատվություն, պայքար, գործ, ոչ թե ուղղակի գեղեցիկ խոսել։ Այդ քաջությունը պարտադիր է բոլոր դեպքերում։ Առանց, եթե չունեցանք այդ քաջությունը, մենք երբևէ չենք կարողանա Աստծուն իրականում ոչ միայն բացահայտել, այլ նաև պահել մեր կյանքում։ Օրինակ, նույն այդ քաջությունը պետք եղավ անառակ որդուն, որ ի վերջո, թեկուզ այդ ծայրահեղ թշվառության մեջ քաջություն ունեցավ Աստծուն իր կյանքում տեսնելու։ Քաջություն ունեցավ անառակ որդին նաև իր
անօրենությունները իր մեղավոր լինելը տեսնելու եւ խոստովանելու։ Քաջություն ունեցավ թեկուզ ամոթով հոր աչքերի մեջ նայելու եւ հոր գիրկը ընկնելու։ Հայրն էլ քաջություն ունեցավ սիրելու իր որդուն։ Այս նույն առակի մեջ ավակ որդին էլ նույնքան բացասական կերպար է, որքան ավակը կրծեր որդին, անարակ որդին, բայց ավակ որդին էլ նույնքան քաջություն ունեցավ օրինապահ լինելու, լավ իմաստով։ Հիմա ամենտեղ մեզ համար անհրաժեշտ է նույն այդ քաջությունը, քաջություն օրինապահ լինելու, պատվիրանները պահելու, քաջություն սիրելու, քաջություն մեղքերը տեսնելու, այս բոլոր օրինակները յուրաքանչյուրիս մեջ խտացված են, հայրը, ավակ որդին, կրծեր որդին, այս յուրաքանչյուրս ենք, այս երեք կերպարները յուրաքանչյուրիս առաջ են դրված իբրև օրինակներ, որով որ մենք պիտի առաջնորդվենք, տեսնել մեր սխալը, քաջություն ունենալ տեսնելու այդ սխալի հետ աշխատելու, այդ սխալը շտկելու, աստվածային պատվիրաններով այդ սխալները նաև ուղղելու եւ աստվածային սիրով ճիշտ ճանապարհի կանգնելու։ Այս բոլոր հանգրվաներում յուրաքանչյուրիցս պահանջվում է նույն քաջությունը։ Հետևաբար մենք գիտակցում ենք ու հավատում ենք, որ Աստված միշտ մեզ հետ է, բայց Աստծուն մշտապես մեր կյանքում տեսնելու ամենակարևոր պայմանը քաջությունն է։ Այսքանը այս գլխի հետ կապված, եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Այո։ Պահքի ընթացքում, այո, մեղր կարելի է օգտագործել։ Ուրիշ։ Ուրիշ։ Այո։ Գիտեք, ես օրինակ խելամիտ զգուշության եւ քաջության մեջ սահման չէի դնի, որովհետեւ չկա այդ սահմանը։ Քաջության մեջ հենց կա խելամիտ զգուշությունը։ Եթե մենք խոսում ենք իմաստավորված քաջության մասին, ոչ թե արկածախնդրության մասին, այդ դեպքում այդ սահմանի կարիքը չկա եւ այդ զատումը չկա։ Այդ զատումը կարող է լինել այն դեպքում, եթե մենք խոսում ենք արկածախնդրության մասին եւ խելամիտ զգուշության մասին։ Այսինքն միշտ ռիսկ է պետք, բայց այդ ռիսկը պետք է իմաստավորված ու արդարացված լինի, այստեղ է այդ սահման, եթե կուզեք այդ սահմանը, այդտեղ է, բայց նորից եմ ասում, եթե մենք խոսում ենք իմաստավորված քաջության մասին, արդեն այդ սահմանի կարիքը չկա։ Եթե նպատակը լավ է, ուրեմն իմաստավորված է, էլի քաջություն։ Դե, բնականաբար։ Աղոթենք։ Պահպանյազ մեզ Քրիստոս Աստված ընդհովանյավ, սուրբ եւ պատվական խաչիքո, փրկյա, ազատյա, հերևելի եւ հանրեվույթ թշնամվույն, արժանավորյա, գոհությամբ փառավորել, սայր եւ սորթի եւ սուրբ հոգիտ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված ձեզ հետ